Ճանաչված երգիչ Թաթուլ Ավոյանին տեղափոխել են Աստղիկ բժշկական կենտրոն։ Ինչպես հայտնում է Շամշենկետ Քոմը, սիրված երգիչը իր բարեկամի տանն է եղել, երբ ինքնազգացողությունը վատացել է ու ահազանգել են Երևանի 103 շտաբօգնություն։ Բժիշկների օպերատիվ ժամանման արդյունքում հնարավոր է եղել առաջին բուժօգնություն ցուցաբերել, ապա շտաբօգնության ավտոմեքենայով տեղափոխել հիվանդանոց երգչի։ Դեռ փորձում ենք պարզել, թե ինչ ախտորոշմամբ է Ավոյանը տեղափոխվել հիվանդանոց։ Գագիկ Շամշյանի տեղեկություններով 10 օր առաջ նա Ամերիկայի Միացյալ Նահանգներում սրտի ստենդավորում է ունեցել։